Մաթեմատիկա առաջին դասարան դաս 25 Հաշվումներ խմբերով Բարձություն 1 Հաշվիր հնգյակների քանակը խմբերում Կապույտ շրջանակների ունենք 6 հնգյակ Կարմիր սրտիկների մեջ ունենք 4 հնգյակ իսկ դեղին խնձորների մեջ ունենք 8 հնգյակ Քանի միավոր է 1 հնգյակը 1 հնգյակը 5 միավոր է Բարձություն 2 Հաշվիր տասնյակների քանակը խմբերում ֆայտիկների մեջ ունենք 5 տասնյակ, շրջանակների մեջ ունենք 3 տասնյակ, բղիկի մոտի շրջանակների մեջ ունենք 5 տասնյակ, իսկ նապաստակի մոտի ձողիկների մեջ ունենք 4 տասնյակ։ Խանի միավորը 1 տասնյակը, 1 տասնյակը 10 միավոր է։ Վարժություն 3 ներածու աղյուսակը Պետք է նախ 4-ին գումարենք վերևի տողում տրված թվերը, ստացված պատասխանը գրենք առաջին տողում, հետո պետք է 6-ին գումարենք նույն թվերը եւ ստացված պատասխանը գրենք երկրորդ տողում 4-ին գումարած 2 հավասար է 6, 4-ին գումարած 3 հավասար է 7, 4-ին գումարած 4 հավասար է 8, 4-ին գումարած 1 հավասար է 5, 4-ին գումարած 0 հավասար է 4 9-zevov 6 5 / 2, 6 5 / 3, 6 5 / 4, 6 5 / 1, 6 5 / 0։ Պատասխանները գրում ենք ներքևի դատարկ վանդակներում։ Աջ կողմի աղյուսակում պետք է կատարենք հանման գործողություն։ 9-ի / 2 = 7, 9-ի / 3 = 6, 9-ի / 4 = 5, 9-ի / 1 = 8։ 2.8 = 1, ապա նույն գործողությունները պետք է կատարենք արդեն 10 թվի հետ։ 10-ի ցանած 2, 10-ի ցանած 3, 10-ի ցանած 4, 10-ի ցանած 1, 10-ի ցանած 8։ Պատասխանները կգրենք ինքնուրույն։ Վարժություն 4։ Վերականգնիր հավասարությունը։ 4 * 1 = 5, 7 * 5 = 10, 7-ի ցանած 5 = 2։ 9-ից 9-ը հավասար է 0, 4-ին գումարած 6-ը հավասար է 10-ը, 8-ին գումարած 2-ը հավասար է 10-ը։ Վարժություն 10 -10, 5. Արտագրիր միայն անհավասարությունները։ Մենք գիտենք, եթե դրված է փոքրի կամ մեծի նշան, նշանակում է դրանք անհավասարություններ են, իսկ եթե դրված է հավասարման նշան, նշանակակում է դրանք հավասարություններ են։ Հետևաբար պետք է արտագրել միայն նրանք Բոլորս մոտ դրված են մեծի կամ փոքրի նշան։ Վարժություն 6. 153470 թվերից յուրաքանչյուրը մեծացրու 3-ով եւ գազմիր հավասարություն։ Պետք է կատարենք հետեւյալ գործողությունները. 1-ին + 3, 5-ին + 3, 3-ին + 3։ 4 ին գումարած 3, 7 ին գումարած 3, 0 ին գումարած 3։ Վարժություն 7։ Գործնական աշխատանք։ Մտովի բարձիր, թե անին քանի հաշվեձողիկ պիտի տա այգին, որ նրանց հաշվեձողիկների քանակները հավասարվեն։ Անին ունի 7 հաշվեձողիկ, իսկ արան 3։ Այժմ պատասխանը դիմնավորիր օկտագորձելով հաշվեձողիկներ։ Մենք կարող ենք հերթով հաշվեձողիկներից մեկական տալ այգին և հաշվել տեսնելու համար թե անին եւ այգը հավասար քանակությամբ հաշվե զողիկներ ունեցան թե ոչ